իրավ հավասարության գլխավոր սկզբունք խախտվում է անգամ սահմանադրության մեջ բարեփոխումներ կատարելու առաջին փուլում։ Այսինքն այստեղ ինչ որ մեկի նախագծին հարավելություն է տրվում, երկրորդը հանդեսվում է։ Փաստ է, որ կա ԱԻՄ ներկայացրած հայեցակարգը։ Դեռևս 2014 թվականի ամռանը ԱԻՄ համահավաքը ներկայացրել է ԱԻՄ հայտարարությունը սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ։ Նախագիծն ընդունել է ԱԻՄ ներկայացուցչական խորհուրդը ապրիլի 12-ին 14 թվականի, այնուհետև այն հաստատվել է ԱԻՄ ներկայացուցչական համահավաքի կողմից և ներկայացվել սահմանադրական դատարան։ Ներող սահմանադրական դատարանի նախագահին, ով զբաղեցնում է հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Այդ հայեցակարգում մասնավորապես ասվում է. Բացարձակ ժողովրդավարության համակարգը կավելացնի քաղաքացու կշիռը քաղաքականության մեջ և կամարագրի քաղաքական գործիչների կախվածությունը քաղաքացիներից։ Պետական համակարգը կազատվի ուրճացումից։ Հայաստանում, օրինակ, կվերանա նախագահի պաշտոնը և կկրճատվի պատգամավորների քանակը, ընդհանուր մինչև 81-ի։ Գործադիր իշխանության ղեկավարին, վարչապետին ու նրան փոխարինողին, փոխվարչապետին կընտրի ժողովուրդը։ Ընտրովի կլինեն նաև Բարձր Ատյանի դատավորները։ Օրենսդիր Մարմինը, խորհրդարանը կդառնա քաղաքացիներին լիարժեքորեն ներկայացնող հաստատություն։ Ընտրությանը մասնակցեց որևէ քաղաքացու ձայն, դուրս չի մնա խորհրդարանից։ Խորհրդարանականը կընտրվի 2 տարով և խորհրդարանականները կքվեարկեն ոչ թե մեկական ձայնով, այլ քաղաքացիներից ստացած քվեների քանակով։ Քաղաքացին ի վիճակի կլինի հետևել, թե ինչպես է օգտագործվում իր ձայնը և ըստ այնմ եզրակացություն ներկայացնի։ Այդ հայեցակարգի բաղադրիչ պետությունների ժողովրդավարականության չափման բանաձևն ու նրանից բխող բացարձակ ժողովրդավարության համակարգը պետք է լինի Հայաստանի և ոչ միայն Հայաստանի սահմանադրական բարեփոխումների հիմքում։